պայմանագրից եք եկել եք մասնակցելու հանրահավաքին Ես ինքս քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից եմ հավատարիմ եմ կուսակցությանը իմ այս ժողովրդի։ Այսօր եւ Հակոբ Սիմիդյանի շրջակայքի հավայրի նախարար Հակոբ Սիմիդյանի օգնական է ճիշտ է։ Ոչ։ Դուք սխալվում եք։ Իսկ այսօր դուք ինչ չեիք անում այն կամուրջի մոտ, որտեղ միջադեպը տեղի ունեցավ։ Ոչ մի բան չէի անում։ Պաշտպանում եմ քաղաքացիների իրավունքները։ Անո դիմաց Ինչ կազմակերպել է դի ակցիան որ փակել։ Ոչ, ես չեմ կազմակերպել, ես կանգնած եմ իմ որպես ակտիվիստ կանգնած եմ կառավարության կողքին, կանգնած եմ Փաշինյան Նիկոլի կողքի։ Իսկ ակցիայի մասին ինչպես եք իմացել, ո՞նց ստացա, որ մի անգամ։ Տեղեկությունները ստացա ու եկա։ Ասում եք եկել եք պաշտպանելու, բայց հերբից նկարում եք ընդհանրապես, այդ այդպես եք պաշտպանում։ Դա նկարելը ուղղակի ես նկարում եի նրա համար, որպեսզի նույն փաստարկները ես ունենամ, ինչ որ ունեք դուք, զուտ դրա համար։ Որպեսզի պաշտպանեմ իմ անվտանգությունը, հետագայում չսադրեք, սիրելի լրագրողներ, իսկ ես չեմ տրվելու սադրանքներին։ Այդ օրինակ դիմադիրներն են եկել եւ հանդավական, եկել եք նրանց աջակցում։ Եկել եք պաշտպանելու այդ։ Ես չեմ պաշտպանում իրենց, առավել եւս իրենց չեմ պաշտպանում։ Եկել եմ ուղղակի քաղաքացական պարտք եմ տալի։ Ինչ եմ։ Լինելով պետության եւ կառավարության կողքին եւ մեր ոստիկանության կողքին։ Ոստիկանն եք կարող ենք սատրել ոստիկանն։ Ես ինքս նախկին ոստիկան եմ, տեղեկացնեմ ձեզ, եւ դեն քաղաքացիական կամ պարտքն է, նախկին ոստիկան չի լինում, ես միշտ կանգնած եմ իմ պետության կողքի։ Ու առհասարակ քննում եմ ձեր մնաց սադրանքներից։ Սադրանքը ո՞րն է։ Սադրանքը ի՞նչ տալիս։ Ոչ։ Դուք ես հասկանում եմ դուք ձեր հարցակ ասում եմ որ այստեղ հորոմի խաչմերուկում տեղի ունեցած միջադեպից կոնկրետ դեմքեր կան, մարդիկ կան, որոնք այստեղ են եւ պատրաստվում են այստեղ սադրանքին։ Հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Որտեղ։ Դա սադրանքի։ Որտեղ։ Ոչ, որտեղ։ Ոչ, ոչ։ Այ հիմա դե տեսնու եք, չէ, ոչ, ոչ, ոչ։ Այլևս չեմ պատասխանել։ Միրոպե, որ դու ասում ես սադրել։ Հիմա որ դու սադրի ջան, ի՞նչ։ Ես միայն կարող եմ ասել Նիկոլ Վարչապետ, ու վсё շնորհակալ եմ ձեզ։ Ոչ, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, դու բոնախտի ոստիկան ես եղել այդ փրճոտ։ Փրճոտը բախտին ոստիկանը այդ ստանկա։ Ոստիկանը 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 տաղակերնի նախտին ոստիկանը, ոչ թե քեզի պես պապեր։ Արգելի դեպոգնա։